Ամենահզոր մարդկանցից շատերը, որոնց երբևէ կհանդիպես, հզոր չեն ծնվել։ Նրանք փող չեն ունեցել, ինքնավստահություն չեն ունեցել։ Նրանց կողքին նույնիսկ մեկը չի եղել, որ ոգեշնչի, բայց նրանք ունեցել են ցավ և անցյալ, և այդ բոլոր փլատակների մեջ գտել են մի բան, որը ոչ մի գիրք չի կարող սովորեցնել. դիմացկունություն, որը հնարավոր չէ գնել։ Եվ դու կարծում ես, աղքատ անցյալը քեզ անարժան է դարձնում։ Ոչ, դա քեզ արժանի է դարձնում, որովհետև մարդիկ, ովքեր իրենց զրոյից են կառուցել, ուրիշ ձև են կառուցվել։ Նրանք չեն կառուցում պարզապես հաջողություն, նրանք կառուցում են ուժ, բնավորություն, համոզմունք։ Նրանք սենյակ են մտնում ավելի լուռ, բայց մնում են ավելի երկար, խոսում են քիչ, բայց յուրաքանչյուր բառը իմաստ ունի։ Նրանք արդեն անցել են փոթորիկներով, որոնց մյուսներս քիչ էին էլ դիմանա։ Դրա համար էլ նրանք դժվարություններից չեն վախենում։ Այնպես որ եթե քո պատմությունը խառն է, լավ, եթե անցյալը ծանր է, էլ ավելի լավ։ Դա նշանակում է քո ապագան դառնալու է գլուխգործոց, և ոչ ոք դա քեզանից չի կարող վեր առնել։ Կիսվիր այս reel-ը նրա հետ, ում